քննարկենք էլիտան ու կոնկրետ մեզ հետաքրքրող քաղաքական էլիտանը։ Բայց իհարկե բարձ է, որ ինչ-որ բաներ հասկանալու համար մենք մի քիչ քաղաքականություն պետք է հասկանանք, այն ինչ որ մենք լավ չենք հասկանում։ Եթե մենք քաղաքականություն քիչ թե շատ լավ կհասկանանք, օրինակ ձեր մտքով, ընդհանրապես մեր մտքով չեն ասի այն տգետ եւ կեղծ թեզիսները, եթե մենք փոքր ժողովուրդ ենք, յոլա գնացեք, ինչը որ սովետական տարիներից ներդրված, բայց նաեւ դրանից հետո պրոպագանդվում է, որ հոգեմաշանող, ամբլության մատնող թեզիսներ են, բայց պարզվում է, այս ժողովուրդը այս թեզիսները գրկել է եւ այտենց գնում է առաջ փոքր ժողովրդի։ Եվ նաեւ մենք ունենք մի կեղծ, միուսը նաեւ անասնական ինչ-որ մի տեսակետ, որ ինչ-որ պետություն մեր մեծ եղբայրն է։ Ընդհանրապես ոնց է, չէ՞, պետությունների ժողովրդերի մեծ ու փոքրը չի որոշում են չափերով, չէ՞, որոշում է նաև տվյալ ժողովրդի մշակույթ քաղաքակրթությամբ, թե ժողովուրդը ինչ է ստեղծել աշխարհին։ Հետևաբար դիմում ենք Լևոն Շանթին, ինչ են ասում, աշխարհում խոշոր ժողովուրդներ շատ կան, բայց հայը մեծ է։ Հետևաբար մեծ ու փոքրը նա քանակական չափում չի, դա որակական չափում, հատկապես պետությունների հարցում։ Ինչ եմ սա ասում, որովհետև երբ որ դուք որևէ պետության վրա գրում եք փոքր պետություն կամ ժողովրդի վրա փոքր ժողովուրդ, դուք հավերժ ժողովրդին շպարտում եք զանգվածի սովորական ժողովրդների շարքը։ Բայց մենք պարզվում է, այս թեզիսները այսօր շատ են պրոպագանդվել եւ ընդհանրապես եկա այդ տեսակետը, ինչ որ պետությունը մեր մեծ եղբայրն է, կհամատենք էլի։ Ժողովրդերի մեծ ու փոքր էլի ասում, չափերով չի որոշում, որոշում է անտրոպոլոգիայով, մարդաբանությամբ, չէ՞, նաև տվյալ ժողովրդի մշակույթ քաղաքակրթությամբ։ Այդ իմաստով այդ պետությունը, որը որ դարերով կա, իբրև մեծ եղբայր, չգիտեմ ինչ, ինքը կարող է մեր ուժեղ եղբայրը լինել։ Ոնց որ ընտանիքում որը մեկը չի ասում, չէ՞, ենթադրենք, եթե սա ախպերը 150 կիլո է, ուրեմն ինքն է մեծ, այս չափորոշիչ չկա։ Դրապես բաներ կա, որ մենք դի լավ հասկանանք, յոլա գնալու փոքր ժողովրդի հայությունը պետք է ազատագրվի այս թեզիսներից, որ իր հետ կապ չունի, սանք հակագիտական են եւ հակահայկական թեզիսներ են։ Սա ես մենք ազատագրում ուսի քաղաքականություն հասկանանք։ Հիմա քննարկենք մեզ հետաքրող թեման՝ քաղաքական էլիտա։ Ինչ է էլիտան։ Դա հայերենում, գիտեք, երկու թարգմանություն կա՝ վերնախավ, ընտրախավ։ Վերնախավը ենթադրում եմ Թումանյանի վերնատնից է եկել, այդպես մեխանիկովը այդպես են ասում։ Արդյոք ընդհանրապես ամեն իշխանություն, ամեն իշխող բան, ամեն իշխող խավ էլիտա է։ Արդյոք դա այդպես է, թե ոչ։ Ընդհանրապես մեզ համար, ընդհանրապես որպես ժողովուրդ, շատ դժվար է էլիտա արտադրելը, բայց մենք գիտենք, որ ժողովրդների պետությունների կյանքում ամենակարևոր բանը քաղաքական էլիտաներն են, որովհետև դրանք են որոշում պետության քաղաքականությունը, քաղաքական էլիտան է վճռում ժողովրդի ճակատագիրը։ Բայց մեր պարագա մի քիչ դժվար է, մենք էլիտա դժվար ենք արտադրում։ Ինչու է այդպես, ենթադրում եմ, մեր էլիտային մի հատ լավ մորթել են ցեղասպանության տարիներին, մի հատ հետո լավ մորթել են միջև սովետական տարիները, 37 թիվը, մնաց սովորական ժողովուրդը, մնացի ենթադրենք ես։ Եվ այդ հատված ինքը դժվար էլիտա արտադրում։ Մենք ինչ արտադրում ենք, ստացվում է եսի մինչ։ Դրանպես այս էլիտան կախված է նաև ժողովրդի որակի հետ, այսինքն օբյեկտիվ պատճառներ կան, իհարկե նաև դրանք պետք է գումարենք մեր անկախությունից հետո մեր քաղաքական կյանքի այլասերման գործընթացը, որտեղ հնարավորություն չեղավ ապահովել մրցակցություն, որտեղ հասարակության ընտիր հատվածը վերև կբարձրանա։ Բայց այն դեպքում ժողովրդների կյանքում էլիտաները ամենակարևոր նշանակություն ունեն, որտեղ էլիտաներն են վճռում մեր կյանքն ու ապագան։ Իհարկե էլիտայի եւ զանգվածի հարցը բոլոր գիտություններում քննվում են, եւ փիլիսոփայության, եւ չգիտեմ, մշակութաբանության, քաղաքագիտության, սոցիոլոգիայի մեջ, բարոյական մեջ հատկապես շատ կարևոր է այս հարցը, որտեղ կա հետեւյալ հարցը. ինչու դուք պիտի լինեք էլիտա, ես լինեմ զանգված, ինչի համար։ Արդյոք ճիշտ է հասարակությունը բաժանել էլիտայի եւ զանգվածի։ Ճիշտ է թե ոչ, բայց այդպիսին է ցանկացած հասարակության կառուցվածք։ Չկա հասարակություն, որտեղ չկա էլիտա եւ չկա զանգված։ Հասարակությունները, նույնիսկ ամենահետամնաց, թույլ զարգացած, նույնիսկ առաջավոր զարգացում գրանցած, թրիչներ գրանցած հասարակություններն էլ կազմված են հետեւյալ սկզբունքով. կա էլիտա եւ կա զանգված։ Նույնիսկ հասարակությունները կարող են ինքնակազմակերպվել,
իրականացնել հեղափոխություն, հեղաշրջում, դավադրություն, տապալել որևէ բռնապետի, որևէ իշխանության, բայց միևնույնը հետո իրենք իրենց կազմից ընտրում են որևէ հիերարխիա, որ իրենց կկառավարի, այսինքն այսպես է կազմված ցանկացած հասարակություն։ Եվ կա այդ հարցը, ինչու դուք պիտի լինեք էլիտա, ես լինեմ զանգված։ Սա բարոյական հարց է, բայց որտեղ դուք կարող եք լավագույնս լինել կազմակերպված, ձեր ոլորտում առաջավոր ձեռբերումներ գրանցեք, ձգտեք հասարակության ամենաբարձր էշելոններում հայտնվել, բայց միևնույնն է այդպես էլ չհայտնվեք այդ էշելոններում։ Արդար է թե ոչ, այդպես է կազմված ցանկացած հասարակություն։ Հիմա ընդհանրապես էլիտան, ցանկացած հասարակության էլիտա բազմաշերտ է, օրինակ, մինչև քաղաքական էլիտայի մասին խոսելը, օրինակ, հասարակության մեջ կա մշակութային էլիտա, չէ՞։ Բայց մինչև սրան անցնել, եկեք զանգվածի եւ էլիտայի հարցը արագ քննենք։ Ինչ է էլիտան, ինչ է զանգվածը։ Ինչ է զանգվածը։ Նպահանջ չունի, ոչ էլ ձգտում ունի, ասում ես թվ կին, երեխա, մեր մեքենա, մեր շուն, մեր աշխատավարձ, ես կապրեմ։ Սա զանգվածն է, որը հատուկ ձգտում չունի։ Օրինակ էլիտան, էլիտան դա այն հատվածն է հասարակության, որը փոխվում է զանգվածից, որը պահանջատեր է, անընդհատ բան է ուզում, անընդհատ պայքարում է։ Այսինքն հատվածն է, որ միանգամից փոխվում է զանգվածից։ Հիմա քննարկենք մեր քաղաքական էլիտան, մշակութային էլիտան, տնտեսական էլիտան, ովքեր են որ կազմում են հասարակության մշակութային էլիտան։ Երբեմն ժողովուրդները, որոնք չեն փայլում իրենց քաղաքական կազմակերպմամբ, չէ՞, պետության հեղինակությամբ, այդ ժողովուրդները աշխարհում ներկայանում են ես մշակութային էլիտայով, ովքեր են օրինակ, որ այսօր կարող են կազմել մեր մշակութային էլիտան։ Ովքեր են այդ մարդիկ, ասենք Տիգրան Մանսուրյան, չէ՞, ենթադրենք, որոնք համաշխարհային բեմահարթակներ են նվաճել։ Սա մշակութային էլիտան է։ Կա ասենք սպորտի մեջ էլիտա, սպորտային էլիտա, ովքեր են, որ այսօր օրինակ կազմում են մեր սպորտային էլիտան։ Շուտ հայտնի մեր ծանրամարտիկներ են եւ այլն։ Կա տնտեսական էլիտա հասարակության։ Ովքեր են դրանք, ովքեր դրանք մարդիկ են, ովքեր որ տնտեսության բնագավառում բարձր հաջողություններ են գրանցել։ Բայց այստեղ էլիտայի տեսությունը հարց ունի։ Էլիտայի տեսությունը ասում է, որ դուք տնտեսական էլիտայի կազմի մեջ լինեք, դուք պիտի հիմնավորեք ձեր ունեցվածքի օրինական ցակումը, կամ պիտի ապացուցեք, որ դա ժառանգությամբ եք ստացել։ Եթե դուք սա հիմնավորել չեք կարողանում, դուք դառնում եք, դուք էլիտա դառնալ չեք կարող։ Օրինակ Հայաստանում գիտեք, այս հետխորհրդային այլանդակությունների շրջանակներում զարգացին օլիգարխներ, չէ՞, օլիգարխատ որպես կառավարման ձև։ Արդյոք մեր հարուստները կարող են հիմնավորել իրենց ունեցվածքի օրինական ցակումը։ Եթե կհիմնավորեն, ապա նրանք կլինեն մեր տնտեսական էլիտան, եթե ոչ, դե հարցելի պիտի քննել մեր տնտեսական էլիտայի մեջ, թե ոչ։ Եվ կա քաղաքական էլիտա։ Էլիտա, որից է կախված ժողովրդի ճակատագիրը, կյանքը եւ ապագան։ Դա համար ժողովուրդների հիմնական խնդիրը էլիտաներ արտադրելն է, որտեղ ձեզ համար քաղաքական թրիշք, պրոգրես ապահովողը քաղաքական էլիտան է։ Բայց քննենք նաեւ քաղաքական էլիտայի կառուցվածքը։ Ինչ կառուցվածք ունի սովորաբար քաղաքական էլիտան։ Էլիտայի 3 տեսակ կա։ Դե մենք ընդհանրապես սովորենք քննարկել իշխանություն ընդդիմություն։ Այս տափակ դիսկուրսն է, որը 30 տարի դրել է շրջանառության մեջ։ Բայց մեզ համար դա չի կարևոր։ Մեզ համար կարևորը էլիտայի կառուցվածքն է։ Էլիտան ունի քաղաքական էլիտան։ 3 բաղադրիչ։ Դա գործող էլիտան է։ Այսինքն ովքեր այդ մարդիկ, դրանք են մարդիկ, որոնք այս պահին գտնվում են իշխանությանը։ Ոնց դա գործող էլիտան է։ Կա կոնտր էլիտա, ովքեր են սրանք։ Սա էլիտար տիպ է հասարակության մեջ, որը գիտի կառավարել, ձգտում է կառավարման, ամեն ինչ անում է, որ հասնի իշխանության։ Եթե դուք իրեն տակ այդ իշխանությունը, ինքը այդ իշխանությունը լավագույնս կգրկի ու լավագույնս կիրականացնի։ Եթե չեք տա, ձեզից կվերցնի այդ իշխանությունը, բայց իշխանություն չունի։ Այսինքն դա էլիտար տիպ է, որը ձգտում է իշխանության հասնել, ուզում է կառավարել, գիտի կառավարել, բայց իշխանություն չունի, դառնում է գործող էլիտային կոնտր։ Եվ կա անտիէլիտա, ովքեր են սրանք։ Սա էլիտար տիպ չի, բայց սա էլիտային քննադատող հատվածն է։ Ինքը էլիտար տիպ չի, ինքը կառավարել չգիտի, ինքը չի ուզում կառավարման հասնել, բայց էլիտային քննադատող տեսակ է։ Սա ովքեր են։ Հարբեցողներ, օրինակ, շատ դերասաններ, շոր բողոքական ոչի գրողներ, որոնք անընդհատ իշխանություն են քննադատում, բայց սա ոսանք ովքեր է, սա հասարակության կամ սոցիալապես քաղաքականության իմաստով սոցիալապես անիմաստ դեստրուկտիվ տար է, բայց որը իշխանություն է քննադատում անընդհատ, ծառի տակ որևէ հարբեցող իշխանություն է քննադատում։ Բողոքական գրողներ ունենք, չէ՞, որ հիշեցեք, մարդկանց նervեն են ուտում անընդհատ իշխանություն քննադատելով, բայց եթե դուք իրենց իշխանություն տակ, իրենք միանգամից կտապալեն, որտեղ դա էլիտար տիպ չի, դա անտիէլիտա է։ Այսինքն էլիտայի կառուցվածքը էլիտա,
կոնտր էլիտա եւ գործող էլիտա, ուրեմն եւ անձի էլիտա։ Գործող էլիտան մարդիկ են, ովքեր սպայն գտնում են իշխանության, կոնտր էլիտան, դա էլիտար տիպն է հասարակության, որը գիտի կառավարել, ուզում է կառավարել, ամեն ինչ անում է հասնել իշխանության, եւ եթե այդ իշխանությունը վերցնի, լավագույնս կկառավարի, եւ անձի էլիտա, դա հասարակության անիմաստ հատվածն է, որը գիշեր ցրեք, իշխանությունը քննադատում եւ վերջ, բայց որը չունի էլիտար հատկանիշներ եւ որը պետություն կառավարել երբեք չի կարող։ Հիմա հանրապես պետությունների ժողովրդների կյանքում ամենակարևոր հարցը էլիտայի ռոտացիան է։ Ընդհանրապես ցանկացած պետության մեջ ինչպես է տեղի ունենում էլիտայի փոփոխությունը։ Օրինակ էլիտայի տեսության հեղինակները նրանք պնդում են, որ մարդկության զարգացումը կախված է էլիտայի եւ կոնտրելիտայի պայքարից։ Օրինակ Մարքսը ինչ է ասում։ Հասարակության պատմական զարգացումը պրոլետարիատի եւ բուրժուազիայի հակադրության մեջ է։ Պրոլետարիատը տապալում է բուրժուազիային, բուրժուազիան պրոլետարիատին, այս հակադրության վրա զարգանում է աշխարհը։ Էլիտայի տեսության հեղինակները ասում են, ոչ, էլիտաների պայքարից է։ Կոնտրելիտայի, էլիտայի անհատական պայքարն է, որը որ հասարակության մեջ վերում է պրոգրեսին։ Հիմա ինչպես է տեղի ունենում էլիտայի ձևավորումը կամ էլիտայի կոնտրելիտայի պայքարը։ Երկու մեխանիզմ կա։ Մեկը բացն է, դա ասա բնորոշ է դեմոկրատական ժողովուրդներին։ Երբ որ գործող էլիտան հասկանում է, որ ներքևը կա կոնտր էլիտա, որը կարող է իրեն տապալել եւ լավագույն կադրեր ունի, գործող էլիտան կազմակերպում է դեմոկրատական ընտրություններ, նորմալ օրինական ընտրություններ, եւ կոնտր էլիտան դեմոկրատական ճանապարհով բարձանում է, դառնում է էլիտա։ Եվ կա ասա բնորոշ է, բայց նորմալ ժողովուրդներին, քաղաքակից ժողովուրդներին, ովքեր որ գիտեն ընտրությունը ինչ է, ոչ թե ընտրությունը որպես մարդ կցելու, քաղաքական այլասերվացության եւ այլ բաներ, այլ ընտրությունը հասարակության մեջ նորմալ ժողովրդական կյանք կազմակերպելու համար է։ Եվ նաեւ մրցակցություն ստեղծելու համար է։ Եվ կա երկրորդ տարբերակը, փակ, որը անվանում են էլիտայի ոսկրացում։ Սա ո՞ն է, երբ որ գործող էլիտան փակվում է, սկսում են ընտրություններ կեղծել, լարում է ավտորիտար, լարում է հազար ու մի բան, եւ փակում է կոնտրելիտայի ճանապարհը։ Այսինքն գործող էլիտան ինքը սկսում է ներսից անընդհատ վերարտադրվել ընտությունների կեղծարության միջոցով, տարբեր միջոցով փակում է կոնտրելիտայի ճանապարհը։ Եվ այստեղ կա մնում է մի ճանապարհ, քանի որ ներքևում կա կոնտրելիտա, որը կրկնում եմ, էլիտար տիպ է, ձգտում է իշխանության։ Նա ինչ է անում։ Նա կազմակերպում է հեղափոխություն, դավադրություն, հեղաշրջում եւ տապալում է գործող էլիտային, որտեղ դա էլիտար տիպ է։ Հետևաբար, կոնտրելիտա եւ էլիտայի պայքարը երկու ճանապարհ կա։ Գործող էլիտան ունենում է ինքան խելք եւ կազմակերպը դեմոկրատական ընտություններ, նորմալ օրինական ճանապարհով կոնտրելիտան գալիս է։ Եվ կա երկրորդը, էլիտան ոսկրանում է, փակվում է, փակում է կոնտրելիտայի ճանապարհը, բայց քանի որ ներքևում կա էլիտար տիպ, կոնտրելիտա, նա ուրեմն կազմակերպում է հեղափոխություն եւ տապալում է գործող էլիտային։ Եկեք այս տեսությունը մեր իրականության վրա քննենք։ Որտեղ մենք պարտավոր ենք տեսությունները նաեւ պրակտիկայով ստուգել, էքստրապոլացիա անել, համարկել։ Մենք ընդհանրապես պիտի սովորենք, գիտությունը պահանջում է։ Տեսությունները պետք է պրակտիկայով ստուգենք։ Ժանակին, օրինակ, Հայաստանում սովետական շրջանը վերցնենք, չէ՞, թակավորում էր մարքսիզմը, չէ՞։ Մարքսիզմը ինչ էր ասում, ինչ եմ ասում, էքստրապոլացիան շատ կարևոր է։ Հայաստանի կյանքը բացատրում էր մարքսիզմով։ Մարքսը ինչ էր ասում։ Հասարակությունը անցել է 5 հատ ֆորմացիա, 5 հատ փուլ, չէ՞, գիտեք։ Նախտադարյան հասարակություն, ստրկատիրական շրջան, ֆեոդալիզմ, կապիտալիզմ, վերջում պիտի գա սոցիալիզմ։ 5 հատ շրջան է անցել մարքսիզմը։ Հիմա եթե դուք մարքսիստ եք, իսկ մեր պատմագիտական փիլիսոփական միտքը թաթախված է նաև մարքսիզմով, դուք դնում եք, մեզ դասավորում եք այդտեղ։ Նախադարյան հայհասարակություն, ստրկատիրական հայհասարակություն, բայց մենք ստրկություն չենք ունեցել։ Մենք ստրկատիության շրջան չենք ունեցել։ Հիմա կարող է 4 հատ հայ տանը 5 հատ ստրուկ է պահել, ոնց որ հիմա երևի։ Բայց շրջան փուլ այդպեսի մենք չենք ունեցել։ Դրա համար մարքսիզմով Հայաստանը հասկանալ չեք կարող։ Այսինքն հետևաբար մենք պարտա մարքսիզմը ունիվերսալ տեսություն չի, մասնավոր տեսություն է։ Եթե ինչ որ հասարակությունը ճիշտ է, մեկ այլ հասարակություն է ճիշտ չի։ Դա նա մենք պարտավոր ենք տեսությունը պրակտիկայով ստուգել։ Հիմա վերցնենք էլիտայի տեսությունը եւ քննենք մեր իրականության վրա։ Ինչ տեղ ունեցավ այս մեր հեղափոխության ժամանակ։ Դու գիտեք, որ նախկին նախագահը երկու անգամ ընտրվել էր արդեն, եւ երրորդ անգամ ըստ մեր սահմանության իրավունք չուներ ընտրվել։ Ինչ արեց իշխանությունը։ Գնաց ոսկրացման, փոխեցին սահմանադրությունը, չէ՞, անցավ խորհրդանական կառավարման ձևի, որտեղ արդեն այդ իշխանությունը կարող էր ստեղծել հազարամյա ռայխ, դարերով ղեկավար, այսինքն փակվեց։
Բայց ինչ տեղ ունեցավ, քանի որ ներքևում կա կոնտրելիտա, որը դուր է գալիս, դու չի գալիս, այս սուբյեկտիվ գործոնները ընդհանրապես քաղաքականության մեջ մեզ ինչ հետաքրքրի, մենք դի գիտությամբ զբաղվենք։ Ներքևում կա իսկական կոնտրելիտա, դա կազմակերպեց հեղափոխություն տապարած գործող իշխանությունը։ Սա օրենքի աշխարհում։ Դա հիմա նույնը կլինի հետո, եթե որ այս այսօրվա գործող իշխանությունը փորձի ոսկրանալ, միևնույն ներքևում առաջանալու կոնտրելիտա։ Եվ հետևապես այդ կոնտրելիտան այլ ճանապարհով կարող է դավադրությամբ, կարող է հեղաշրջմամբ, կարող է մարդասպանություններով, միևնույնն է նա գալու իշխանության, եթե դուք նա ճանապարհը փակեցիք։ Դա մեզից ինչ է պետք։ Մեր հասարակությունը ինչի՞ անընդհատ ցնցումների հասարակություն, որտեղ մեզ մոտ էլիտայի ռոտացիան դեմոկրատական ճանապարհով տեղի չի ունենում։ Եղե ունենում փողոցով, հեղաշրջումներով, հեղափոխության, դա մասը անկայուն հասարակություն է։ Հասարակությունները ինչ է պետք։ Կայունություն է պետք, կայուն զարգացում է պետք, հետևաբար մեր խնդիրը ո՞ն է, որպես հասարակություն։ Մեր ժողովուրդը պետք է ցանկացած իշխանության ծոծրակին շնչի, որպեսզի անկած մտքով չանցնի ընտրություն կեղծել։ Մեզ համար հիմա կարևոր գործընթացը էլիտայի դեմոկրատական ռոտացիան է, որպեսզի հասարակությունը կայուն լինի։ Այն մի խոսքով, սա քաղաքական էլիտան է եւ քաղաքական էլիտայի կառուցվածքն է։ Մենք իհարկե միշտ հարցերը քննարկել ենք իշխանություն ընդդիմություն հակադրության մեջ։ Բայց սա չի կարող, ոչ իշխանությունն է կարող, ոչ էլ ընդդիմությունը։ Սա անիմաստ բան է, սա քաղաքական դաշտում գրաված դիրքն է։ Եվ մեկը իշխող է, մեկը կամ իշխանական կառուցներում զբաղեցրած տեղն է, մեկը մի քիչ շատ է իշխող է, մեկը քիչ է ընդդիմություն է։ Բայց սա մեխանիկական չափում է, մեզ հետաքրքրողը էլիտան է, էլիտա, կոնտրելիտա եւ անտիելիտա։ Սովորաբար կոնտրելիտան միշտ սնվում է, օգտվում է անտիելիտայից, այս դեստրուկտիվ տարից։ Դուք տեսնում եք երբեմն Հայաստանում փողոցներում ինչոր դերասաններ են խոսում, բան, անկապան իմաստ, այսինքն կոնտրելիտան, այս անտիելիտայից միշտ օգտվում է, դերասանները բերում, ռեժիսորները բերում, տափակ-տափակ խոսում են, բայց սա անտիելիտա է, սա երբեք իշխանություն գալ չի կարող։ Հետևաբար դուք վաղը մի ընտրություն անելուց պետք է իմանաք, ում եք ընտրում, կոնտրելիտայի կընտրելու թե անտիելիտա, որը չբողոքեք։ Եվ ընդհանրապես, այս էլիտայի զանգվածի հարցը շատ շատ տեղերում է քննարկվում, օրինակ փիլիսոփայության մեջ էլ կա, ընդհանրապես էլիտան զանգված մի չհասկանանք։ Օրինակ Բուրդիեն, իմանաք, ֆրանսացի փիլիսոփը, դա ինչ է ասում, ինչ է էլիտա, ինչ է զանգված։ Ասում է, զանգվածը էքսկլյուզիվ է, բացառիկ է, իսկ էլիտան ինկլյուզիվ է, իսկ փոշեկուլի նման է, ամեն ինչ իր մեջ քաշում է։ Ինչ նշանակում էլիտան բացառիկ է։ Այսինքն, եթե կա որևէ պետության կամ հասարակության մեջ էլիտարության, ենթադրենք 10 չափանիշ, դուք պարտավոր եք բոլոր 10 չափանիշներին բավարարել, որսի դուք էլիտայի մեջ մտեք։ Եթե նույնիսկ 1 չափանիշի չբավարարեցիք, էլիտան ձեզ մերժում է։ Օրինակ, վերցնենք ասենք մեր հասարակությունը։ Որսի դուք մեր էլիտայի կազմ լինեք, քաղաքական չէ, ընդհանրապես հասարակության էլիտար հատվածը։ Ենթադրենք ինչ է պետք, ասենք, օրինակ, դուք պետք է հնարենք էլի մեր համար, ասենք օրինակ պետք է ամսական վաստակեք, ասենք մի միլիոն դոլար, պետք է բարձր պաշտոններում ունենաք ընկերներ, պետք է հաճախեք, ասենք գոլֆ ակումբներ, չգիտեմ, բնակվեք, ասենք հյուսիսային պողոտայում, ենթադրենք, եթե դուք այս բոլոր չափանիշներին բավարարում եք, դուք դառնում եք մեր էլիտան։ Բայց եթե նույնիսկ 1 չափանիշի չբավարարեք, էլիտան ձեզ մերժում է։ Ենթադրենք, օրինակ 1 միլիոն դոլար ամսական աշխատում եք, բարձր պաշտոններում ընկերներ ունեք, հաճախում եք գոլֆ ակումբներ, բայց բնակվում եք, օրինակ, ասենք Չարբախում, ենթադրենք, էլիտա ձեզ մերժում է։ Այսինքն դու նույնիսկ 1 չափանիշ պարտավոր եք բոլոր չափանիշին բավարարեք։ Իսկ զանգված ինկլյուզիվ է, ամեն ինչ իր մեջ ներքաշող է։ Զանգվածը, եթե հանկարծ այդ մարդուն տեսավ Չարբախում, ինքը ասում է, սա մեր եղբայրն է, միանգամից ներքաշում է իր մեջ։ Այսինքն այդպեսին է զանգվածը։ Եթե դուք ուզում եք էլիտայի մաս կազմեք, դուք պարտավոր եք բոլոր չափանիշներին բավարարելու։ Հիմա նայեք, էլիտայի եւ զանգվածի հարցը քննվում է նաեւ միջազգային հարաբերություններում, որովհետեւ էլիտա եւ զանգված կան այս պետությունների մեջ։ Եվ տարբեր տեսություններ կան։ Իհարկե ինչ եմ ասում, ինչի սկզբից ասացի փոքր ժողովրդի փոքր պետության դիսկուրսը։ Երբ որ ձեր վրա գրել կպցրել են փոքր ժողովուրդ, դուք այլևս զանգվածի ժողովուրդ եք։ Բայց սրանք ընդհանրապես քաղաքականության մեջ են վնասակար, բայց նաեւ վնասակար են մեզ որպես ժողովուրդ եւ պետության։ Հիմա նայեք, էլիտայի տեսությունը միջազգային հարաբերություններում։ Արդյոք պետությունները կան էլիտար պետություններ, կան զանգվածի պետություններ, իհարկե կան։ Օրինակ, կա ստրուկտուրալիզմի տեսությունը, որը դիսկուրսի վրա է հիմնված։ Օրինակ, տեսեք, կա աշխարհում մեծ ութնյակ կամ հիմա մեծ յոթնյակ է, չէ՞, Ռուսաստանին հանել են։ Մեծ յոթնյակը ի՞նչ է, դա էլիտար պետությունների ակումբ է։ Օրինակ, հիմա Հայաստանի Հանրապետությունը, որ ուզենա ասի, գիտեք, ինչ կա, ես էլ եմ ուզում
մեզ 8-9-րդն է լինեմ, էլի մեզ կթողեն թե չէ։ Այս պետությունները, տեսեք, նույնիսկ աշխարհում պետությունների մեջ կա ռասիստական դիսկուրս, մեծ ութնյակ, սա էլիտար ակումբն է պետությունը եւ մնացած աշխարհը, այսինքն զանգվածի պետությունները։ Բայց ինչից է կախված, դա կախված է պետության հավաքական պոտենցիալից, ինչպիսին է քո պոտենցիալը։ Տարածքը, ժողովուրդը, ժողովրդի թվաքանակը, քաղաքական կազմակերպման ձևը, տնտեսությունը, բանակը, այս ամեն ինչը տալիս է պետության հավաքական պոտենցիալը, եւ սրանով դուք կդորոշեք, կդառնաք, կմտնեք էլիտար ակումբ, թե չեք մտնի։ Օրինակ նայեք, կա պոստստրուկտուրալիզմի տեսությունը, որը լեզվաբանական տեսություն է։ Ինչ ասում է տեսությունը։ Պետություն, ինչպես պետությունը բարձրանա էլիտա, էլիտար պետությունների ակումբ, ինչպես մնա զանգվածի պետություն։ Օրինակ այս տեսությունը ասում եմ, ենթադրենք հավաքական պոտենցիալը տեղը չի, բայց դուք էլիտար պետությունների ակումբ կարող եք վերադառնալ դիսկուրսով։ Ինչպիսին է ձեր դիսկուրսը, այնպիսին է, այնպիսի պետություն եք դուք։ Օրինակ նայեք, էլիտան ինչ է, մենք ասացինք, չէ՞, էլիտան անընդհատ բան է պահանջում։ Հիմա նայենք, օրինակ վերցնենք Ադրբեջանի դիսկուրսը եւ մեր դիսկուրսը։ Ադրբեջանի դիսկուրսը, ինչքան էլ դրանք գիշատիչներ են, ինչքան էլ որ իրենք էլիտարության հետ ընդհանրապես կապ չունեն, դա էլիտար դիսկուրս է։ Դա ինչ է ասում։ Ղարաբաղը իմն է, Նախիջևանը իմն է, ես իմն է, Երևանը իմն է, սա սա կեղծ է, բայց դիսկուրսը էլիտար դիսկուրս է, դա անընդհատ բան է ուզում աշխարից։ Բայց մեր դիսկուրսը ինչպիսին է։ Մենք ասում ենք, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք խաղաղություն։ Սա զանգվածի պետության դիսկուրս է։ Այսինքն նույնիսկ դիսկուրսը պետությունների քաղաքական էլիտայի ձեզ կարող է դասել զանգվածի պետությունների շարքը, կամ չգիտեմ, էլիտար պետությունների շարքը։ Սա շատ կարևոր բան է։ Օրինակ ժառանգին մենք նաև ինչ ենք ասում, օրինակ Հայաստանը Արցախով պետք չի համանափակվի, պետք է գնա ենթադրենք օրինակը։ Մենք ունենք մեր հայրենիքի կտորներ, որոնք շատ հեռու են մեզնից։ Օրինակ ինչու է, որ մեր մտքով Նախիջևանը չի անցնում։ Ինչու է այդպես։ Ինչու է, որ հայությունը, իհարկե Արցախը պարզ է, որ մեր խնդիրն է, բայց ինչու է, որ մեր մտքով օրինակ Ջավախը չի անցնում։ Ինչու է այդպես։ Որտեղ մենք որպես ժողովուրդ վարկաբանության մեջ զանգվածի ժողովուրդ ենք։ Այսինքն սա այլ է շատ կարևոր։ Օրինակ կա քաղաքակրթական տեսությունը։ Ենթադրենք, օրինակ, ամեն ինչ վատ է, տնտեսությունը վատ է, դիսկուրսը վատ է, բայց այդ ժողովուրդը, ենթադրենք, օրինակ, բարձր մշակույթ քաղաքակրթություն ունի։ Օրինակ, ասենք, իսլամական մշակույթի մեջ կա էլիտար հատված, քրիստոնեական քաղաքության մեջ կա էլիտար հատված։ Օրինակ, քրիստոնեական քաղաքության մեջ դուք կարծում կհաստատեք, մենք էլիտար ենք։ Քրիստոնեությունը, չէ, երեք ճյուղ ունի. ուղղափառ, չէ, կաթոլիկ, առաքելական։ Կաթոլիկների առաջնորդը ամբողջ աշխարհում Ռոմ Պապն է, երևի, չէ՞։ Ուղղափառը արևելյան եկեղեցին է, չէ՞։ Ռուսները ասում են մեր Կիրիլը, ինքը չի, բայց ու իրենց լինի։ Իսկ առաքելական եկեղեցու առաջնորդը, չէ՞, ամբողջ աշխարհում մեր եկեղեցին է, մեր եկեղեցին է։ Մենք քրիստոնեական քաղաքության մեջ էլիտա ենք, որպես ժողովուրդ։ Դե բայց մենք այդպես մեզ պահում ենք, թե չենք պահում։ Այսինքն նույնիսկ մենք օրինակ վրացին քրիստոնեական քաղաքության մեջ զանգված է, որտեւ ինքը որևէ ճյուղի ղեկավար չի։ Մենք քրիստոնեական քաղաքության մեջ որպես էլիտար ժողովուրդ ենք։ Այսինքն եթե մենք այս ժառանգությունը տեղ լինենք, մենք գոնե այդ քաղաքության մեջ կլինենք, գոնե էլիտար պետություն կամ էլիտար ժողովուրդ։ Հետապես էլիտայի հարցը կա եւ պետության կյանքում եւ միջազգային հարաբերությունների մեջ։ Բայց որպեսզի մենք այս ամենը կարողանանք ռեալիզացնել, հասկանանք սա, մենք քաղաքականություն լավ պետք է հասկանանք։ Եվ ես առաջարկում եմ ձեզ, մեզ բոլորիս կեղծ փաթաթած թեզիսները, մեր ժողովրդի նավության մատնող թեզիսները, փոքր ժողովրդի, փոքր պետության, որը հակագիտական է։ Մեր ժողովրդը այս ամենից պետք է հրաժարվի։ Մեր ժողովուրդը պետք է, որտեվ մեր տպավորությունը, որ մեր ժողովրդի ջանդակից կայսրության հուշը հանած է եւ տեղը դրված է եսիմինչ։ Մեր ժողովրդի ձեր բոլորի քաղաքական պետականորեն կազմակերպման սկիզբը կայսերական է։ Տիգրան Մեծի կայսրության պիկի աշխարհում եզակի կայսրություններ են հասել։ Քրիստոնեության լույսը Հայաստանից է գնում։ Հայաստանը քրիստոնեական քաղաքություն ստեղծած պետություն եւ ժողովուրդ է, բայց այս ամենը չէ, մեր միջից հանած է, տեղը դրված է կեղծ թեզիսներ։ Փոքր ժողովրդի յոլա գնալու, դարձի ժողովուրդները էլիտար դառնալու եւ ձգտում երբեք ոչ ունենալու են, ոչ էլ ունեն։ Բայց ամեն ինչ է կարեւոր։ Մեր ժողովուրդը պետք է հրաժարվի այս քեղցեզիստերից, մեր ժողովուրդը պետք է գրկի իր պատմական հուշը եւ կանգնի պատվանդանի վրա։ Եվ մի սկզբունքով, ինչպես Լևոն Շանտն է ասում, դիմեք ձեր հին աստվածներին, այսինքն մեր մշակույթը, մեր կայսրական հուշը, մեր ժառանգությունը, որը շատ բարձր է եւ մեզ կարող է բերել առաջավոր պետությունների շարքը, բայց նաև մեր պետությունը դարձնել միջազգային իրավունքի այն կարևոր սուբյեկտը, որը որ մեր երազներում է։